Տիկին Անդրեասյան, ես կուզեմ կոնկրետ թվերով ասեք, այսքան մասնագետ ա եղել, դե կլինի այդ քոլեջներից, կլինի այդ ագրարայինից, ինձ համար այդքան էլ էական նշանակություն չունի, այդ մեկ։ Երկրորդը ինչի համար եմ ասում, որովհետև ես ամիսներ առաջ ձեզ դիմել էի կոնկրետ խնդրանքով, ժամանակս չի հերիքի ասեմ խնդրանքը ինչ էր, կապված մեր սպորտսմենների հետ, եւ մինչեւ հիմա դրա պատասխանն էլ չեմ ստացել, այսինքն փորձել եմ ձեզ հետ կապնվել, էլի չի եղել, նենց չի որ հենց նենց ենք ասում, հիմքեր կան ասելու։ Եվ այդ հաջորդ հարցս հետեւյալն է, արդյոք ձեր ձեռքի տակ կան տվյալներ, թե մեր ուրեմն մանկավարժներից որ ինչքան տոկոսն է, որ օրինակ մինչև 120 հազար դրամ ա ստանում, ինչքանն ա ավել ստանում։ Եթե ես չեմ լսել, խնդրում եմ ներեք ինձ, բայց եթե հնարավոր է, մի հատ հնչեցրեք էլի այդ թվերը, ուսուցիչների աշխատավարձի թվերը, որովհետև որ շփվում ես ուսուցիչների հետ, մեծամասամբ ասում են մենք առավելագույնը 80-90 հազար դրամից մինչև 140 հազար դրամ ենք ստանում։ Պարոն Դանիելյան, մի հարցի մեջ մի քանի հարց եք տալիս։